Մեր պահանջը մենք ներկակառավարությունից պահանջում ենք նախկին կառավարության արած սխալ որոշումը չեղարկել մեր տոկոսները մեզ վերադարձնել, նարիդ գործարանը վերագործարկել, այդ մեղավորները, որ ուզում են գործարանը թալանել, նրանց էլ քրեական գործառույցեն, պահանջեն, մեր պահանջը դա է։ Ասել եմ, ասում եմ ու կասեմ, Հայաստանի Հանրապետությունը առանց գյուղատնտեսության, առանց արդյունաբերության, առանց գիտության կրթության եւ առանց պաշտպանվածության Հայաստանը տանում են կործանման։ Նրանք ուզում են, որ Հայաստանը մտի Ադրբեջանի կազմի մեջ, դրանով որ մեր վիճակը լավանա, բայց այդպես բան չի լինի։ Մեռնել, բայց մի քիչ հող չանձնել մեր ճշնամուն։ Ոչ ուզում է անդրադառնա, ոչ էլ արդեն 3-րդ փետրվարին 3-րդ տարին է Չրտին, Արևին, Քամուն, Անձրևին ոչ մեկը ցանկություն չունի դուրս գալ, ամենքը սուտ խոստումներ են տալիս։ Մի ժամանակ ասում են ներդնող չկա, հիմա ներդնող կա, ասում են մենք լիարժեք վստահ չենք։ Ինչ գիտեք նրանք վրա լիարժեք վստահ թե չէ, եթե չխանգարեք։ Չեն ուզում։